աղիների աշխատանքի վրա ինչ ազդեցություն է ունենում 6-ից հետո չուտելը։ Այստեղ պետք է նշեմ, որ մեր աղիների աշխատանքը նույնպես կախված է մեր կենսակերպից, մեր ապրելակերպից, մեր սնունդ ընդունումից, ինչ ենք մենք ուտում, ինչքան ենք ուտում, ոնց ենք սնվում, դա շատ կարևոր է մեր աղիների աշխատանքի համար, չնայած դա շատ անհատական է, բայց 3 օր 6-ից հետո չուտելով, այո, մեր աղիներում մի շարք լավ փոփոխություններ տեղի կունենան, օրինակ մեր մարմինը կգա իր բիոլոգիական ռիթմին, վատ բջիջները կմարսեն վատ սնունդը, տեղ բացելով նոր բջիջների համար, առողջ բջիջների համար։ Լավ բջիջները, որոնք են վատ բջիջները, ինչ գործ ունեն այդ վատ բջիջները մեր աղիներում, խոսենք դրա մասին նույնպես։ Վատ բջիջները մեր աղիներում հայտնվում են վատ սնունդի հետևանքով, այսպես եթե ուտում ենք fast food, շատ քաղցրի դեպքում, գազավորված ըմպելիքի վերամշակված սնունդի, ցավոք սրտի, Եվ անընդհատ սնունդ են պահանջում։ Այո, այդ վատ սնունդը։ Այո, իրանք անընդհատ ուզում են ու անկախ քեզանից դու սնվում ես, հետևաբար այդ սնունդի դեպքում բնականաբար մենք ունենում ենք աղիների վատ աշխատանք նաև։ Դրա համար պետք է մեր սննդակարգում ներառենք բջջանյութ, շատ բջջանյութ, միրգ, բանջարեղենի տեսքով, որ մեր աղիների աշխատանքը կարգավորվի։ Հետևաբար, եթե 6-ից հետո չուտենք, կունենանք ավելի մաքուր աղիներ, թեթև զգացողություն, որը նաև շատ լավ կանրադառնա հորմոնների, մաշկի, ինքնազգացողության վրա։